Այնօրից ի վեր, երբ ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարեց Աֆղանստանում ԱՄՆ-ի ռազմավարության մեջ բերում եմ վճռական փոփոխությունների մասին, այստեղ կարծես ոչինչ չի փոխվել։ Թալիբանը խոշոր քաղաքներում շարունակում է լայնածավալ հարձակումները, նույնիսկ իր վերահսկողությունը հաստատում մի շարք հատվածներում։ Թալիբանի դիրքերի դեմ սովորաբար դուրս են բերվում օթային ուժերը, սակայն փաստն այն է, որ շարունակվում են ավերածությունները, ավելանում մարդկային զոհերի թիվը։ ԱՄՆ-ի պաշտոնատար անձինք, ինչպես պաշտպանության նախարար Ջիմ Մեթիսը, մեծ խնդիր չտեսնելով խոսում են հիմնականում հաջողությունների մասին, սակայն բանակի պաշտոնական թվերը իրականում այնքան էլ հուսադրող չեն։ 2017 թվականի մայիս ամսվա դրությամբ Թալիբանը վերահսկում էր երկրի 16%-ը, մեկ տարի անց այն հասել է 19%-ի։ Ժողովրդի համար միակ հուսադրող փաստը ԱՄՆ-ի և Թալիբանի միջև անցած 7 տարիների ընթացքում հրավիրված դեմ առ դեմ առաջին բանակցություններն էին։ Ինչպես վելուցաբաններից Ռեբեկա Զիմերմանն է ասում, վերջին ժամանակներում լուրջ քայլեր են իրականացվել հրադադար հաստատելու և խաղաղության բանակցություններ սկսելու ճանապարհին, սակայն ասում է նա, որևէ կապ չկա այդ իրադարձությունների և Սպիտակ տան հայտարարած նոր ռազմավարության միջև։ Չէ, որ ասում են, եթե խոսում ենք ռազմավարության հաջողության մասին, նախ նկատի ենք ունենում մեկ տարվա ընթացքում պատերազմում հաղթանակը։ Թրամփը այժմ բազմաբնույթ խորհուրդներ է ստանում տարբեր կողմերից և ասում, թե միշտ էլ կողմ է լսել նոր առաջարկներ, բայց հիմա մի անպատասխան շատ կարևոր հարց կա. ինչ կլինի, եթե նախագահի համբերության բաժակը լցվի։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։